Գործից տուն գալիս, չէի ուզում էդ ճանապարհով գայ, ոնց որ սրտս վկայում էր։ Ասեցի՝ լավ, էդ տեղով կարճ ա։ Եվ հենց էն միլիցիայի դիմացի էն աստիճանների կողքը, շունը հենց էն էս կողքս է, նեղ էր։ Էլ էս կողքով չի եկել, էս քայլ անց գնալիս մեկ էլ ցավ հոպ, բերանը գցեց, վնդս բռնեց։ Էլ ոնց ձեն հանեցի, ոնց ծուփ տուն հանեցի։ Արյունը չրչռալով եկի հսա տուն։ Դե մշկեցի, Ռազմիկն ասեց՝ եկաս քյա հիվանդանոց։ Մենա նոր գնացինք հիվանդանոց, էս էստեղ ա։ Այս էս բռնալ ա, էլի, այս էս բռնալ ա։ Բայց հրապարակում ա, թե ինչքան շուն կա։ Նեղավանց ես գնում, հարձակում են վիրատ։ Առավոտը որ դուրս եմ գնում գործի, հեսե մեր էս փողոցումն էլ լիքը շներ։ Մեր գործի տեղն էլ այնտեղ էլ շներ կան։ Իր վրա բղբղոցները գցած։ Առաջ անգամը չի։ Փոխորձու վրան էլ է հարձակվում։ Հրապարակի շները։ Բուլվարի շները, չես ասում։ Երեխաներ են, գնում են դպրոց, ես իմ գալիս, սաղ բախ։ Թե այդ հարցը ոնց պիտի լուծվի, կառավարական մակարդակով պիտի լուծվի, մարզպետարանի մակարդակով, չգիտեմ։ Այսօր անձամբ մենք չենք էլ կարա բռնենք, երկու հատ շուն խփենք, ես իմ չի կարի։ Երեխաները դպրոց են երթում, առավոտը գիշերով հարձակվում են երեխաների վրա, դաժե գցել են, մի քանի երեխաների գցել են։ Ես այդ հարցով կուզեմ այդ շատ ուժեղ այդ հարցով զբաղվեն։ Շունը ուզամ սիրեմ, քարով հարձակվա վրես, քարով խփեմ, սեղիցս բռնավ։ Լավ է, հայրիկս է կողս է։ Կա ինչ-որ ծրագիր, որոնք որ գալիս են, ստերժացնում են, հավաքում, տանում են, դա պետք է զբաղվեն, լուրջ խնդիր է։ Երեխեքը դպրոց են գնում, վերջ այդ թափառող շներ են, կարող է այդ պահին հա վնաս չեն տալիս, բայց մեկ-մեկ լինում է դեպքեր, որ շներ են, էլի, տարեկան մեկ Մենք անգամ։ նոր տեսանք, այն երեխուն ասավ կծել են, ոնց վնաս չեն տալիս։ Դե մենակ ստեղ չի, հանրապետությունով դա հարկավոր է դա լուրջ մոտենալ։ Հասկացան կենդանի են, լավ չենք խփում, ամեն դեպքում կենդանական աշխարհը բնապահպանները չեն թույլատրում, համաձայն ենք, բայց այդ ծրագիրը ավելի խորացնեն, ովքեր որ այդ մրցույթով շահում են, որ պետք է գան հավաքեն, ստերջանցնեն, մի քիչ իրենց աշխատանքը նորմալ կատարեն։ Նորմալ կատարեն, հավաքեն, տանեն, որտեղ տանել են, պահեն, թող պահեն, որ ինքը չբազմանա, չշատանա։ Շները շատ են։ Այդ պետք է պայքարեք կամ ինչ որ քաղաքապետարանը պետք է մի որոշում կայացնի։ Մարդ վարձի, այս շներին կերակրեն, մի տեղ պահեն, փակ վիճակում։ Եթե ուզում ես, շներին չի վերացնեն։ Քաղաքը պիզդերի վախեցել է, դրա համար ինչքան հեռու է, այնքան որ չմոտ արդեն իրան մեջ վախը կա։ Ինքը վախենում է շներից, որ շունը տեսնում, միանգամից ծռում է, նորից երկրորդ անգամ կրկնում պիտի զգա շունը հարձակվի, միանգամից երկրորդ անգամ ես չեմ կարող արդեն փրկել վախից էլի, դրա համար ես ինչքան շատ բան եմ անում, հեռու եմ պահում շներից։ Վատավոր թափառող շները կան, ու ես կուզեմ, որ չլինեն ընդհանրապես, ու իրանց համար մի տեղ լինի, որ իրանք ոչ թե թափառեն, այլ իրանց համար բնակվելու վայր լինի։ Դպրոց կյանել թորնգից շանից վախցա մեքենա դա ուզացան։ Տարեցտարի ավելանում են շան կծած դեպքերով դիմելիության թիվը Գորիսի բժշկական կենտրոն։ Եթե մենք համեմատում ենք նախորդ տարիների հետ, 23-22 թվականների հետ, ապա վերջին այս երկու տարիների ընթացքում և 24 և 25 թվականների ընթացքում միջին հաշվով 4 անգամ ավելացել է շան կծած դեպքերով դիմելիության թիվը։ Այդ շան կծած դեպքերի մեջ հիմնական գերակշիռ մասը կազմում են կանանց երեխաները, հավանաբար ոչ լավ պաշտպանվելու հետ կապված է, որ վիճակագրորեն դրանց թիվը ավելի շատ է լինում։ Նու իհարկե բոլոր խավերում էլ հանդիպում է և տղամարդկանց, և կանանց, բայց գերակշիռը կանայք և երեխաներն են։ Բժշկական կենտրոնում առկա են բոլոր հնարավորությունները շան կծած դեպքերին համապատասխան բժշկական օգնություն ցույց տալու, թե բուժական վերքերի մշակման և կարգավորման տեսակետից, ինչպես նաև պատվաստումների տեսակետից, հակակատաղության և այլ պատվաստումները ժամանակին ճիշտ կատարելու հետ կապված։ Սակայն մեր ավելի կարևոր խնդիրը այն է, որպեսզի համապատասխան միջոցները ձեռնարկվեն համապատասխան կազմակերպությունների կողմից պրոֆիլակտիկա անելու, որպեսզի որոշակի չափով գոնե նվազի շան կծած դեպքերի դիմելիության թիվը։ Մենք 2 ամիսը մեկ տենդեր ենք հայտարարում և այդ գործընկերները, որոնք որ մասնակցում են, որոնք ավելի էժան գին են առաջարկում, նրանք ով խախտող կամպանիաների հետ կնքվում է պայմանագիր։ Տվյալ կազմակերպությունները գալիս են և համայնքի շների խնդիրը, ասենք, Գորիսից տեղափոխում են։ Առաջիկայում ևս կունենանք, այս պահի դրությամբ տենդերը հայտարարված է և հետևողական ենք այդ մասով, բայց այո, կա բաց, երբեմն ունենում ենք խնդիր։